Նոյեմբերի 5-ին ժամը 15:00-ին Ֆրանսիայի հրապարակում հրավիրում ենք հանրահավաք։ Վաղվա նոյեմբերի 5-ի հանրահավաքը դա միասնության հանրահավաք։ Միասնություն ոչ թե որևէ անձի, քաղաքական ուժի կամ ընդդիմության շուրջ, այլ միասնություն Արցախի ինքնիշխանության շուրջ։ Միասնություն Հայաստանի տարածքային ամբողջականության և անվտանգության շուրջ։ Նոյեմբերի 5-ի հանրահավաքը հրավիրել է դիմադրության շարժումը, բայց դա հայ ժողովրդի հանրահավաքն է։ Հետևաբար Հայաստանի Հանրապետության քաղաքացին նոյեմբերի 5-ին մասնակցելով այդ կարևոր իրադարձությանը հանրահավաքին, պետք է նախ առաջինը արձանագրի, որ տեր է իր հայրենիքին և այդ հայրենիքը սանկարգման ենթակա չէ։ Երկրորդը, հայ մարդը արժանապատիվ հայը նոյեմբերի 5-ին մասնակցելով հանրահավաքին շատ հստակ արձանագրելու է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները չունեն որևէ մանդատ երկիրը նոր զիջումների և կորիստների տանելու։ Օրվա իշխանությունը չունի որևէ լեգիտիմ իրավունք, որևէ իրավասություն ստորագրելու որևէ փաստաթուղթ, որը կսահմանափակի Արցախի ինքնորոշման իրավունք։ Հայ մարդը այդ օրը մենք հրավիրում ենք համահայաստանյան ու համազգային հանրահավաք հենց դա արձանագրելու համար։ Հետևաբար նոյեմբերի 5-ի հանրահավաքը քաղաքական և կուսակցական հանրահավաք չի։ Դա համազգային հանրահավաք է, նորից եմ կրկնում, հանուն Արցախի ու հանուն Հայաստանը։ Այս իմաստով, նախ ես առաջին ուզում եմ դիմել մեր հայ առաքելական Սուրբ եկեղեցուն, հայոց Վեապարին, կաթողիկոսին, ակնկալելով իր օրհնությունը և աջակցությունը այդ շատ կարևոր նախաձեռնությանը, որտեղ դա կուսակցական հանրահավաք չի, դա հայ մարդու հանրահավաքն է հայկական օրակարգով։ Երկրորդը դիմում եմ մեր մտավորականությանը, մեր գիտական համայքին, արվեստագետներին, այս հայ ժողովրդի ճակատագրական և կարևոր պահին կոչով հանդես գան, մասնակցեն հանրահավաքին, ցույց տալու հայ մտավորականության կամքը, տեսակետը։ Դիմում եմ հատուկ երիտասարդությանը, սիրելի երիտասարդներ, ոտքի կանգնեք, եկեք միասին տեր կանգնենք մեր հայրենիքին, ամբողջ աշխարհին ցույց տալու մեր կամքը, եկեք միասին ստանձնենք պատասխանատվություն մեր երկրի ճակատագրի ու ապագայի նկատմամբ։ Դիմում եմ Հայաստանի բոլոր քաղաքական ուժերին, մի կողմ դնենք կուսակցական, անձնական, քաղաքական շահերը, մրցակցությունը և համախմբվել այս կարևոր գաղափարի ու նպատակի շուրջ։ Դիմում եմ նաև, չգիտեմ ես արդեն որի օրդ անգամ, քաղաքական մեծամասնությանը, որ Նիկոլին պաշտպանելու ժամանակը չի։ Պաշտպանելով Նիկոլին զոհաբերում եք Հայաստանը և Արցախը։ Դեռ ուշ չի, մտածեք, խելքի եկեք, մի առաջնորդվեք զուտ անձնական և Նիկոլի պաշտպանության շահերով։ Նոյեմբերի 5-ին, ժամը 15:00-ին, հայ մարդու հավաքական կամքի դրսևորման օրն է համահայկական օրակարգով, և մենք մեկ անգամ ևս կոչ ենք անում ժողովրդին ոտքի կանգնել, ամբողջ աշխարհին ցույց տալ, որ մենք պարտված, խեղճացած, վերջացած և համակերպված ժողովուրդ չենք, մենք տեր ենք մեր հայրենիքին։